սցենարները շատ են քննարկվում, են տարբեր սցենարներ, 8-9 սցենար կա, այս պահին չի ուզի բացահայտեմ դրանք, որովհետև դրանց ամեն մեկի տակ կա թվային հաշվարկներ, եւ թվային հաշվարկները հիմնականում վերաբերում են թե կոնկրետ եկամտային հարկի տոկոսադրույքների նվազեցման արդյունքում ամեն սցենարի տակ ինչպիսի բյուջետային կորուստներ են ենթադրվում, եւ այդ բյուջետային կորուստների փոխհատուցման ըստ էության նաեւ կա երկրորդ մասը, թե ինչպիսի գործիքակազմ պետք է նաեւ օրենսդրության մեջ փոփոխվի։ Դուք խոսեցիք միայն բյուջետային կորուստների մասին, բայց հայտնի է, որ հա մարդկանց գերպանիչքան շատ գումար մնա, այնքան իրենք ավելի շատ կծախսեն, եւ տնտեսության համար դա նպաստավոր է։ Այս մյուս կողմի հաշվարկները կան։ Դուք ճիշտ եք ասում, հետևաբար այն գումարները, որոնք որ ըստ էության տնօրինվող եկամուտ կբնորոշվի ստացողների մոտ, դրանք նաև բյուջետային կորուստ կբնորոշվի պետական բյուջեի համար, որովհետև եթե եկամտային չստացված եկամտային հարկը ըստ էության ազգաբնակչության կամ աշխատավարձ կամ եկամուտ ստացողների եկամուտներն է ավելացնելու, դրանք ուղիղ համապատակ են, այսինքն նույն գումարն է։ Հետևաբար չի ուզի որևէ գումար հնչեցնել, որովհետև սցենարները բազմաթիվ են, եւ մենք նաեւ 18 թվականի պետական բյուջեի եկամուտների առումով նաեւ բավականին մեծ եկամուտային եկամուտներ ենք պլանավորում 19 թվականի համար։ Հետևաբար մենք պետք է լինենք բավականին հաշվենկատ եւ հավասարակշռված։ Ինչ եք կարծում, երբ կյանքի կկոչեք եկամտահարկի նվազեցումը, երբ տեղի կունենա։ Որոշումները կլինեն մոտ օրերս, ուտված է սեպտեմբերին համենայն դեպս կառավարությունում կունենանք արդեն միասնական դիրքորոշում եւ հանրությանը տեղ կպահենք, այսինքն մենք փոփոխությունների գնալու ենք այս տարի ազգային ժողով։ Խոսվեց նաեւ վարչապետը երեք Facebook-յան ուղի հեռարձակման ժամանակ ասեց, որ միկրոբիզնեսի համար փաստացի վերացրել են հարկերը, այս առնչությամբ ինչ կարող ենք, ինչ մանրամասներ կարող ենք հաղորդել։ Տեղել որոշակի չի ուզի որոշակի տեղեկատվություն բացահայտել, որովհետև էլի քննարկումների մեջ ենք, որովհետև տեսեք, մենք որպես վարչարարություն իրականացնող մարմին, պետական եկամտների կոմիտեն որպես վարչարարություն իրականացնող մարմին քննարկումներին մասնակցում է, բայց մասնակցում է այնքանով, ինչքանով որ մենք լինելով մասնագետ եւ տնտեսագետ, այո, ընդհանուր գաղապարախոսությանն էլ ենք մենք մասնակցում ձևավորման առումով, բայց նաեւ մենք ունենք պետական բյուջեի եկամուտներ հավաքագրելու մեր իրավական պարտականությունը։ Հետևաբար մեր մասնակցությունը որտեղ հարկահավաքի մասնակցություն է։ Հետևաբար ես չէի ուզի մեր տեսանկյունից հարցերին այսօր ես անդրադառնալ, որովհետև մենք միասնական որևէ դիրքորոշում այս պահին չկա։ Կան միասնական ուղենիշներ, այսինքն մտադրությունների միասնականացում կա, ուղղությունները գրեթե միասնական են, բայց բոլոր դեպքերում թե հարկման համակարգերի պարզեցման տեսանկյունից, թե միկրոբիզնեսի սահմանման տեսանկյունից, թե շրջանառության հարկի շեմի տեսանկյունից, թե եկամտային հարկի եւ ընդհանրապես կապիտալի հարկման բեռի նվազեցման տեսանկյունից, ընդհանուր ուղենիշը կամ ընդհանուր հայացքներս նույն ուղղությամբ է, բայց սցենարները տարբեր են։ Հետևաբար որևէ բան չեմ ասում։ Միկրոբիզնեսի համար էլ այս տարի կլինի ու ինչպես։ Այո, այո։ Մենք գնալու ենք փոփոխությունների այս տարի։ Փոփոխությունները կարող են լինել ժամանակագրական։ Փոփոխություններ, որոնք ուժի մեջ կմտնեն 19 հունվարի 1-ից, 19-ի կեսից, 20-ի հունվարի 1-ից, այսինքն մենք հանրությանը կներկայացնենք հստակ օրենսդրական փոփոխությունների փաթեթ։